44 օրյա պատերազմից հետո 1 տարուց ավելի ժամանակ է անցել, բայց Սյունիքում անվտանգության խնդիրը շարունակում է մնալ առաջնահերթ։ Սահմանամերձ խնածախ բնակավայրում ենք, որտեղ վերջին ամիսներին բնակչության թիվը նվազել է։ Վարչական ղեկավարի խոսքով դա պայմանավորված է ոչ թե անվտանգային խնդիրներով, այլ աշխատատեղերի բացակայությամբ։ Պաշտպանության բանակը արժեք տիրապետում է սահմանի հետ կապված ցանկացած խնդրին, իսկ ինչ վերաբերում է դուրս գալու հետ, մարդիկ աշխատանք չունենալու պատճառով կարող է գյուղից գնում են իրանց համար աշխատանք փնտրելու, ընտանիք պահելու։ Մնացածը նորմալ է, մենք իրարօրյա կյանքով ապրում աստեղ։ Գյուղի պաշտպանության համար բնակիչները ևս պատրաստ են անհրաժեշտության դեպքում ապահովել իրենց անվտանգությունը։ Գյուղի երիտասարդ տղաները բոլորն էլ պատրաստ են զենք վերցնելու իրենց սահմանները պահելու համար։ Գյուղը պաշտպանելու համար ես պատրաստ եմ չվեր, չնացնելու համար չպետք ալեքենք։ Անվտանգության ապահովման զուգահեռ երիտասարդները փորձում են գյուղի զարգացման ուղղված քայլեր ձեռնարկել։ Լինելով մարզաբնակ երիտասարդ եւ հատկապես սահմանամերձ գյուղի բնակիչ, սկսեցի նաեւ ես ինչ-որ ծրագրեր մտածել գյուղի զարգացման համար։ Առաջին հերթին, քանի որ պահանջարկը ավելի շատ արվեստի ոլորտում է, իմ ընկերների հետ որոշեցինք ամրանը նկարչական խմբակ բացել։ Խնդրի մտահոգությամբ է ձևավորվել նաև Գորիսի անվտանգության խորհուրդ նախաձեռնող խումբը, որը հատկապես շեշտադրում է սահմանամերձ համայնքների բնակիչների դերը։ Անվտանգության խորհուրդում իրենք իրենց հետ որոշում են, որոնք են իրենց հիմնական խնդիրները։ Դրանից հետո փորձենք հասկանալ, թե այդ խնդիրները ինչպես կարելի է լուծել։ Եվ մեր խնդիրն էն է, որ բնակչությունը հասկանա, որ իրենք ինչ որ բաներ կարող են անել, որպեսզի հնարավոր վտանգների դեպքում ոչ թե քաոս լինի, այլ մոբիլիզացիա, ինքնակազմակերպում եւ ընդհանուր մնացությունը դիմագրավի արկա խնդիրներին։ Բացի պետական մակարդակով մարզի անվտանգության ապահովման ուղված քաղաքականությունից, քայլեր են իրականացնում նաև քաղաքացիական ինստիտուտները։ Տեղական ինքնակառավարման մարմինների համար անվտանգության ռազմավարություն մշակելու նպատակով նախապես ուսումնասիրվել է Սյունիքի բնակիչների կարիքները մարդու անվտանգության ոլորտում։ Մենք իրականացնում ենք ծրագիր, որի նպատակն է ուրեմն հետազոտության միջոցով դուրս բերել Սյունիքի բնակիչների կարիքները, խնդիրները եւ ակնկալիքները ապագայի հետ կապված, իրենց պատկերացումները, որի հիման վրա մենք պատրաստում ենք հայեցակարգ, եւ այդ հայեցակարգը պետք է ծառայի տեղական ինքնակառավարման մարմինների, ռազմավարությունների համար, որպեսզի ավելի թիրախային խնդիրներ բարձրաձայնվեն իրենց ռազմավարության մեջ եւ հետագայում նաեւ լուծումներ առաջարկվեն։ Հեղինե Մինասյան, Նորայր Դանիելյան, Ռեգիոն 5+